Այսօր Նինոց Մինդայի Սուրբ Սարգիս եկեղեցում կատարվեց հոգեհանգստյան արարողություն, նվիրված Սպիտակի երկրաշարժի անմեղ զոհերի հիշատակին։ 1988 թվականի դեկտեմբերի 7-ի առավոտյան ժամը 11:40 Հայաստանի Հանրապետության հյուսիսային մասում տեղի ունեցավ 20-րդ դարի ամենաավերիչ երկրաշարժը։ Ընդամենը 30 վայրկյանումը Սպիտակն ու Լեննականը գրեթե ամբողջովին ոչնչացավ։ Ստորգետնյա ուժեղ ցնցումի հետևանքով եղավ զանգվածային վնասվածներ։ Փլուզումների ենթարկվեցին հազարավոր շինություններ, ինչպես նաև տասնյակ հազարավոր մարդիկ դարձան անմեղ նահատակներ։ Տարի է անցել այդ աղետանի դեպքից հետո եւ Նինոց Մինդայի ժողովուրդը անմիջական մասնակցություն է ունեցել եւ նյութական եւ ֆիզիկապես գնացել օգնել մարդկանց սատարենք այն։ Ազգովի բոլորը հավաքվել էին, որպեսզի կարողանային օգնել մարդկանց։ Հնատակների տակից անում էին կենդանի մարդկանց եւ մահացածների։ Խնդիրն այս էր, որ ազգովի համախմբվեցինք եւ փորձեցինք այդ խնդիրը լուծել։ Այսօր էլ մեր կորցրածի համար մենք ցավում ենք, այդ 25,000 այսօր կարող էր դառնալ 1 միլիոն։ Մեր ազգը նմանատիպ 1 վայրկյանի ընթացքում 25,000 հայ զոհվեցին, ու ցավը մեծ էր, մեր փորձությունը մեծ էր։ Հաղթահարում ենք միայն նմանատիպ փորձությունը, երբ որ ազգը հավաքվում է, հոգատար է, բայց դա պարտադիր չէ, որ մենք մյուսիս համար հոգատար լինենք կամ ցավանք մեկս մյուսի համար, ինչ որ մի աղետալի դեպքներն որ ընդհանրապես պիտի մեկս մյուսի միշտ սիրենք, միշտ հոգատար լինենք, փորձենք բոլորին այդ դժվարին կարճությունից դուրս անել։ Ու այսօր Նինոս Մինդայի ղեկավարությունը, ժողովուրդը եկել էր իրենց աղոտներ անում, իրենց աղոտք առաստված, որ նման փորձություններից հեռու պահի եւ հավաքվում են ու չեն կարող մոռանալ, քանի որ իրենք էլ կորցրել են ինչ որ բան, իրենցից գնացել է ինչ-որ բան։ Երկրաշարժը, որ ավերակ դարձրեց եւ Լենինականը եւ Սպիտակը եւս մեկ աղետ ու ողբերգություն էր հայ ազգի համար, քանի որ մեկ օրում 25,000 մարդու կորուստ ունեցավ։ Չնայած եւ անցել է 28 տարի ու մտածում ես, որ այն սպիացել է, սակայն այսօր ամեն մարդ նորից ու նորից վերապրում է այդ ցավը։ Եվ աշխարհի բոլոր հայերը դեկտեմբերի 7-ին մտնում են եկեղեցի մեկ պատճառով՝ վարել մոմեր եւ աղոթել երկրաշարժի զոհերի հիշատակին, նրանց հոգու լուսավորության համար։ Ավոք սրդի այդ սունքը, ինչպես ողջ հայությանը վերաբերվեց, այնպես էլ ինձ ու իմ ընտանիքին է վերաբերվում։ Եղբորս կինը զոհերից մեկն էր, Լեննականում էին ապրում այն ժամանակ Գյումրիում։
Nu, jamanaga da im carzic nesepagan, izoru ce, ai pisi aravic nerci, cengelu poloris și șohuciuneri meci, miciți, eu moras ne-l talo. Mi-a în nume să calu, vohpalu et mectech, la vate sinel, chianchi, arțerin, timacael, ce vor merge azga, miștel, mez aravic neri, timacael. Եվ այս փորձությունն էլ պատվախնդորեն տարավ։ Այս ժամանակներում արարիքները շատ են լինում, բայց մեր փոքր ազգի գլխին հերթական անգամ այդ արարիքը 28 տարի առաջ կատարվեց, ողբերգություն էր, և դա էլ եմ կրկնում, իզորու չէ ժամանակը սպիացնելու կամ mi guste mi te tev spiana, pe ce mare da. Adică, haver, țave, mir, bolori să mar, să cum e în aranți și adaga. Vor, et pisi era vișner, ce cadar vi, ce cărgăm vin. E vă caro, mă dac se iuntă, hahtar, et dejvare și unde. Nici ca în zoer, Եղան այդ արավիրքի ժամանակ նույնքան էլ հաշվարկները ցույց են տվել, որ այդ արավիրքների տպավորության տակ եմ գնում։ Իսկ եղել եք այնտեղ և տեսել եք այդ ամենը։ Ես ամեն տարի գնում եմ Գյումրի, մենական խոնարհվում եմ եղբորս կնոջ Շիրիմի վրա և բոլոր սովածների Շիրիմներին։ Միշտ էլ եղել է դա, և այն օրերին էլ չէինք հարցնում, թե բարեկամի, թե հարազատի, և ջուր էինք տանում, և հաց էինք տանում, առաջաուկնության մթերքներ, ամեն ինչով կանգնած ենք եղել, դա փաստ է, այն մտայնությամբ, որ չկրկնվեն այդպիսի դեպքեր։ Այս մեծ աղետը, որը տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետությունում, անտարբեր չթողեց ոչ մի ազգի։ Փրկության և օգնության հասան հազարավոր բժիշկներ, փրկարար ու զինվորական ջոկատներ տարբեր երկրներից, ինչպես նաև օգնության հասավ Ջավախքի ամբողջ հայությունը, ովքեր այդ ժամանակահատվածում թողնելով ամեն ինչ օգնության շտապեցին։ Շատերը փորձեցին օգնության հասնել իրենց հարազատներին, ծանոթներին ու բարեկամներին, իսկ շատերն էլ ուղակի էին աջակցում և օգնում տուժածներին։ Հենց այս ամենն է հիշում Թաթուլ Դարփինյանը, ով իր հոգու պարտքը համարելով նրանց հիշատակի ու հոգու հանգստության համար մոմեր վառեց և մասնակցեց հոգեհանգստյան արարողությանը։ Ուրեմն դեկտեմբերի 7-ը այդ ամբողջ հայության վերքն էր, ծանր վերք, ահավոր դեպք դեկտեմբերի 7-ին ժամը 16-ի սահմաններում նախարարությունին զանգեցին, այն ժամանակ մոբիլնի հեռախոսները չկային, որ մեկնեք տեղում, տեսնեք ինչ կկատարվի ու զեկուցեք։ Ահավոր տեսարան, հիմա դուք գիտեք, արդեն գեղարվեստական կինոնկար են հանել, երկրաշարժի մասին անհնարին է նայել, անհնարին է նայել ու վերաբերել այդ օրերը։ Այդ օրերը նկարագրել անհնարին է, անհնարին է նկարագրել մեր բագդանովկացիների ցույց տված օգնությունը, մեր մայր հայրենիքին, Վրաստանից եկած օգնությունը, անձապ տեսել եմ մեր մոտից, ինչպես մեքենաներով այն հասարակ, այն հացը, այն հացը, այն կաթը, այն ամեն ինչը, որը պետք է եղել ժողովրդին, ահավոր երկրաշարժի ժամանակ, մերոնք շատ մեծ օգնություն են ցույց տվել, ու այն ժամանակ, այն օրը, դեկտեմբերի 7-ը, մինչև դեկտեմբերի վերջ, մինչև ամսի վերջ հիանալի եղանակ էր, ոնց որ թե այդ ժամանակ Աստված կանգնած էր մեր ոնց կողքը, որ գոնե օգնություն ցույց տային, գոնե հարազատը գտներ իր հարազատին, ու շատերը հուրընկալեցին մեր մոտ, չկար այդպես գյուղ, չկար այդպես Բագդանովկա, տունոր Գյումրից, Կիրովականից, հարազատները, բոլորը անծանոթ մարդիկ, ինչքան անծանոթ երեխաներ մեր մոտ դպրոց գնացին, ինչքան անծանոթ լիակներ մեր մոտ թաղվեցին, հետո հարազատներ իմացել էին, որ ստեղ են, եկան տարան,
Եդորը ամորանալի է։ Անսպասելի աղետը հանկարծակի բերեց ամբողջ հայությանը, եւ չկար մի ընտանիք այս երկրում, որ հայերի հետ միասին չկիսեին ու չսկային այս ողբերգության համար։ Բնության կողմից տեղի ունեցած աղետը իր հետ խլեց բոլորին, չխղճալով ոչ մեկին։ Տպավորություն այնպիսին էր, կարծես հողոկուլ տվեց ամեն ինչ, մանկապարտեզ, հիվանդանոց, դպրոց, մեկ վայրկյանում դարձավ ավերակ, որոնց փլատակների տակ հայտնվեցին մի ամբողջ դասարաններ, և քչերին հաջողվեց փրկվել, այն էլ չկարողացան վերադառնալ հայրենի տուն։ Ես հիշում եմ 28 տարի առաջ մեր Նինոս Մինդայթիվ 3 դպրոցը նոր էր բացվել ու մեր մանկավարժական կոլեկտիվը ուրախացած էր, որ նոր կոլեկտիվ է ստեղծել, նոր դպրոց, նոր աշխատավարձ, բայց ավաղ դեկտեմբերի 7-ին եղավ այս երկրաշարժը և մեր հիշողությունների մեջ ուրախությունն ու տխրությունը խառնվեցին իրար։ Մեզ համար շատ դժվար էր ու շատ ծանր օր էր, ու ինչքան հիշում ենք դպրոցի բացումը, չենք մոռանում նաև երկրաշարժը, որ այդքան երեխաներ, իհարկե ես որպես մանկավարժ ավելի շատ ցավում էի այն երեխաների համար, որոնք այդ պահին դասի էին ու հանկարծ այդ երկրաշարժը խլեց նրանց կյանքերը, ու չեմ կարողանում մոռանամ ամեն օր դեռ դեկտեմբերի 1-ից նորից այդ ապրումները, ոնց որ հիշում եմ, ու իմ մարմինը սարսուռ է անցնում, որ ինչպես կարող այդպիսի դժվար պահեր լինել, որ հայ ժողովուրդը միշտ կորցնում է ամեղ զավակներին, և ինչու հենց Հայաստանում այդ երկրաշարժը պիտի լիներ ու խլեր այդ ամեղ երեխաներին։ Իհարկե այդ զոհերի մասին նույնպես մտածում ենք, նույնպես հիշում ենք, բայց երեխաները, նրանց կորուստը մեծ ցավ պատճառեց մեր ամբողջ մանկավարժական կոլեկտիվին, ու ես չեմ կարող այսօր անտարբեր անցնել ու չգալ հիշել նրանց հիշատակի մոմեր վարեր։ Հավես հիշատակ, հավես թող մեր երեխաները հիշեն ու հարգեն, ու նրանց էլ ասում ենք, որ միշտ հիշեք, որ ձեզ նման ինչքան ամեղ երեխաներ այդ օրը պատահական երկրաշարժից հրաժեշտ լինեն իրենց կյանքին։ Վերհանելով հազարավոր ամեղ զոհերի և մեծ ավերումների հիմնական պատճառները, նպատակ ունենք ամեն մի քաղաքացու մեջ զգոնություն արթնացնել։ Ինչքան ժամանակ է անցնում, այնքան համոզվում ես, որ ժամանակ անզոր է մեր ժողովրդի ցավի ու հիշողության դեմ։ Մենք հայերս դա յուրահատուկ ենք զգում։ Եվ չնայած այդ ամենին, մենք միշտ առաջ ենք նայում ու համոզված ենք, որ կերտելու ենք մեր ապագան, ծաղկունք է ապրելու մեր Գյումրին ու Սպիտակը, իզուր չէ, որ մեզ հայ են ասում, որովհետև մենք կարող ենք պայքարել ու դիմակայել ցանկացած աղետի, ողբերգության ու այլ հանգամանքներին։